Ողջույն իմ շատ սիրելի պատմիշչիկներ, ինչպես տեսնում եք, ինձ մոտ ոչինչ չի փոխվել։ Նույն ձևի աչքերս էլի բժշկած են, առաջվանից ավելի բժշկած։ Նույն ձևի ռավոտի ջրիկը դհել եմ ուզում, դևի եմ անում, ու նույն ձևի ես ու տատիկս իրար խոլ ենք, մամայն ու պապայը իրար խոլ։ Ես հյունի ճիպոտն էլ կլպում եմ, որ ամառը տատիկը էն հին կրավատի սետկի վրա բյուրթը սրանով վեթականի, բայց բեզի վաղտ էլ պապայը սրանով ետներս էլ եմ, որ ինձ վեթականի։ Նո էտը դրուգայա իստորիը։ Նաև ասեմ, որ իմ ու տատիկի դողլի ձերկ բերման համար գործադրված բոլոր ջանքերը հոդս ցնդեցին ի ուրախություն իմ հայր ծնողի։ Բայց ինչ գրագետ եմ հորս արև։ Արի ցավատ տանեմ, տազարած ետներս արի։ Բայց ես ու ես տանեմ տատի։ Արի քանի արխև էր հերդ տենիմ չի լավ սոչնի պապկավորիկ եմ քաղել, գինանք իրար հետ ուտենք։ Պապկավորիկ ջան է։ Ու ես ինչքան լավ դա համովա ընտիրա։ Ես որդի անես քաղել։ Ենա սոր հելե բաղը վարեցի դուս եկա տնամ, չափարի լաշեննի սաղ պապկավորիկա։ Բա պենջար չկար մի քիչ պիրել իր աղով շղաղել ինք կերել։ Ուի սատկեմ քու դրանը, այմ սրտաճմ լիկ բալա։ Հա պենջկա, պենջարը եկուց կքաղեմ։ Լավ է տատի, ենա ամեն մարդու աչք առաջ իրան ատենըմ։ Չնայած էտել ես դյուզասըմ։ Սուս արա, խոսաս ոչ, տեղահանչիլ ես, զամրի, հերը դեսնա մտիկանամ, ոչ հագի դեցել վր պապկավորի կա։ Կելդի սոխերեցով սարքիլ տալ, էտ անդերի հոտիցնը սրմա եմ լեմ, չիմ շորեից սակպ չմ։ Տատի, բայց խոսքը մեր մեջ գուհակին շոր չկա։ Դե մի խոսքը ասում եմ, մերնեմ ջանիտ։ Այս ինչ ձևի անշնոք կերանք աղբեր, դնթրնեցի մի ձևի, են անդեր միսը մի քիչ պինդեր, ես քանի ժամա միթիքա ատամի սարանքը մնամնացել, մերա է։ Վայ, ես կյարունք վարևը, ես ինչ քանա դիրկ էլի, մարդուզ մեջ թե տուն մտնի, այս է հեկ էլ եմ լվացքը հվաքել թոգիցը, բայց տուն մտնի լսկյալիս չի, վայ։ Հերա, հլավեր արի դիան։ Վեջը դեմ գյար։ Այս քրքրիլ դեմ ես թուլին է, վեր արի կորի դիան վետես ինգնի շամպայլ ես ատ չստացված երկիչ, չկայացած դհել չի։ Դհելի անուն չտակ, չփորձեք հեգնել դհելի հանդեպ ունեցած իմ առանձնահատուկ վերաբերմունքը։ Մինա ինչքան էլ չրչարվեք, չեք կարա իմ դհելչ ու ջիղը մարեք, ավելի լավա դուք մի հնար արեք ու ինձ համար մի հատ դհել ճարեք։ Այս ինչ բանաստեղծական ստացվեց, բրավո ինձ, ծափահարություններ։ Ես չեմ լսամ, ես ոչ մի ձայն չեմ լսամ, ես բացարձակ հանգիստ եմ, ես բացարձակ հանգիստ վիճակում եմ, կեղտոտ թույլը, անբերեշ մեզ լակոտ։ Ադես սրանք արդեն ինձ ներվահանարին տատի։ Հանգիստ, հանգիստ, մերնեմ ջանիտ, հանգիստ։ Տատի հետ ինչ ձև ես խաղեմ անկախ գաղափարից, ուզում ես մի քիչ բերեր իվտու։ Ես չա ներվերից եմ ուտում, ցավատ տանեմ։ Ինպես մինը տելա ներվային չլեք, կտամ շախ կտամ։ Տատի, ոբշեմ գժվեցի, ուզում եմ առաջվան ման փորիս վրա դյուհել թակեմ։ Ուի չէ ցավը տանեմ, հերետ վեր միացավ մեզ կտորիլ դի։ Այ ես ինչ ալեմ արա։ Դե գոնե ինձ տարեք գիմնաստիկայի, հլա ես ոնց եմ ստոյկա տալի, ոպ, ոպա, ոպա։ Չէ, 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 բա որ կուրդ հելորվի։ Բա ջհնդեմին հելորվի, ուրա բելի ես ենա սաղ ճանով հելորվեմ պրծնեմ ձեզանից։ Տատի անըմ եմ։ Չէ, չէ, խնդրում եմ, չէ։ Ռումպ տապ տապ, ռումպ տապ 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 տումպ տապ տապ։ Հլա տենամ ծերը դետ ինչ լավ, իստ ու տենամ հլա։ Տատի սյարաբոչի մազուլա, սաղ դհելչիների ծերնեն էլ մազոլոտ են լեմ։ Ռամ պատա դում պատա դում պատա դում պատա ռամ պատա դում պատա դում պատա դում պատա դում տապ տապ դում տապ տապ դում տապ տապ։ Մի քիչ հետ եմ վարժվել տատի, շուտ բզարեմ եմ։ Հա բեն չկա, ցավատ տանեմ, հա բեն չկա։ Դհելի դարդից ես սերվում եմ։ Արի ցավը տանեմ, լես միլի լարի։ Տատի, գիտեմ ես, որ հմի պետքա շուկային համապատասխան պեներ անես, որ առաջ քինաց։ Օրինակ մի հատ երգ եմ լսի, բայց զգուշ վեջ ինգնես։ Խենթ, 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 կրակի պես խենթ աղջիկ ես։ Ադելա մի շնոր կոպյան երգի։ Չէ, չէ, էդ լավն էր, էդ երգի ես քեզ կձայնակցեմ։ Ահա, տեսար տատի ոնց դամարին կպա։ Խենթ, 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 կրակի պես խենթ աղջիկ ես, մեկ արևու, մեկ լուսին ես, մեկ քեզիկ, մեկ փոթորիկ ես։ Ջանե, զվուկ տու։ Հոբա։ Ցավը տանեմ, խիմի ինձ էլ տիր եկավ։ Լավ չի էլի։